Բարև, դուք դիտում եք Սուր-Արուս հետաքննավերլուծական խառը մանիպուլյատիվ ու երգիծական հաղորդումը։ Երկրում սուր քաղաքական իրավիճակ է, ընտրություններ են։ Ես որպես իսկական Սուր-Արուս որոշեցի ավելի սրել իրավիճակը ու գլխի գցվել քարոզարշավի մեջ, դնելով իմ թեկնածությունն ու ռիսկի տակ դնելով իմ ինտելեկտուալ ստերվայի հեղինակությունը։ Որպես իսկական խելացի ու խորամանկ ես իմ 10 միլիոն դրամ թեկնածուական դեպոզիտը դեռ չեմ վճարի, հələ որ ուղղակի ընտրազանգված եմ հավաքում։ Տեսնենք, եթե մի 4-5%-ը կտրի, նոր այդ գումարը կվճարեմ, էլի։ Որպեսզի եթե չստացվի, դնեմ մանկական շորի բիզնեսի մեջ։ Երկրում սուր քաղաքական իրավիճակ է։ Սուր-Արուսի այս թողարկման մեջ անցել ենք բոլոր սահմանները։ Ես դրել եմ վարչապետի իմ թեկնածությունը։ Էս հիմա նկարում ենք իմ քարոզարշավի ռոլիկը։ Արել եմ հնարավոր բոլոր մանիպուլյացիաները։ Արհեստական բանականությամբ խաբում ենք ընտրազանգվածին։ Պուտինը համբուրում է Արուս Տիգրանյանի ձեռքը։ Ծախված տատիկ պապիկներ։ Ծափ, թոշակները 25 անգամ բարձրացնում ենք։ Հայկական հաքերների համայնքի աջակցությունը։ Գումարը ընդհանրապես խնդիր չէ։ Մատիս վրա կարող եմ ֆռցնել։ Չես կարա դու ինձ համոզես։ Բաժանում ենք կաշառք օրը ցերեկով։ Տեքստը մի մոռացեք։ Победа у тебя в кармане։ Եվ ավելին դիտեք իմ YouTube-յան ալիքում։ Քանի որ ես չունեմ ոչ թիմ, ոչ փող, ոչ քաղաքական անցյալ, ոչ ներկա, որոշեցի մի կողմ դնել խիղճս և դիմել մանիպուլյացիաներին։ Եվ այսպես առաջին մանիպուլյացիան՝ կարգախոսը։ Պետք է ընտրել այնպիսի կարգախոս, որը ոչ թե ցույց կտա իմ գաղափարախոսությունը, այլ կկպնի ընտրողի ինքնասիրությանը։ Մեր կարգախոսն է՝ «Ինձ չընտրողը հայ չի»։ Կարող է օգնեք, սենց բռնեք, ես կպցնեմ։ Սուց սենց ուզում եմ ֆռցնեմ, մերսի շատ։ Բայց որ չճմրթվի, այ սենց։ Եվ ինչա գրած։ Ես եմ։ Արուսիկ։ Այո։ Չաղ չեմ, չէ՞։ Ձեր թաղամասում նոր պոստեր, նոր թեկնածու, ես եմ։ Բարև ձեզ։ Որ անցնեք, ձախ նայելով անցեք, էլի նոր պոստեր եմ կպցրել, մի քիչ պուճուր ա ուղղակի ստացվել, բայց դուք շատ լավ ա ստացվել։ Մանիպուլյացիա համար 2, առաջադրված 19 թեկնածուներից հետ չմնալու նպատակով ես նույնպես որոշեցի դիմել արհեստական բանականությանը։ Բարև ձեզ։ Բայց սկսենք երևի Էս ես եմ։ Պրոմպտ գրելուց, այո, Էս օբրազը։ ծիտն էլ եմ ես։ Էս որ Այո։ խնդրեմ, էս կարող եք ինձ ուղարկել, մի հատ ամուսնուս ուղարկեմ, մտածի իսկականից ես եմ, էլի։ Ուզում ենք մի հատ վիդեո սարքենք իմ նախընտրական քարոզարշավի համար։ Վիդեոներ կան, որտեղ Տրամպը, Պուտինը, Դալայ Լաման մեր թեկնածուների հետ լավ են, ես էլ եմ ուզում, էլի, որպես թեկնածու, ոնց որ մարդիկ տեսնեն, որ ես իրանց հետ ժամանակ եմ անցկացրել, ժողովներ ենք արել, իրանք ինձ պատվում հարգում են, էլի։ Վաու։ Պուտինը համբուրում է Արուս Տիգրանյանի Արուս ձեռքը։ Տիգրանյանի։ Տեսնեմ։ Օ, Դե Մակրոնը ոնց է նայում, նայ, նայ, խանդում ա։ Չաղ չեմ։ Ստե։ Հա, թե օքեյ է։ Չէ, օքեյ է, բայց կարանք, էյա, կարանք ամեն ինչ Կարանք նիհարացնենք նիհարացնենք, այո։ Չի, կարա։ Կարծում եմ, այսքան սենց Համբուրում։ շփտում։ Դե որտեղ Պուտինն է համբուրում։ Որ խնդրեմ, ինձ այս վիդեոները կարող եք ուղարկեք, ես միանգամից գցեմ իմ Անպայման։ Instagram, վրան գովազդ միացնեմ։ Այո, այո։ Դե всё, էլ ինձ ինչ ա մնում ընտրվելու համար։ Победа у тебя в кармане։ Մանիպուլյացիա համար 3։ Արհեստական վարկանիշ իմիտացնելու նպատակով մենք վարձակալեցինք տարբեր տատիկ-պապիկ դերասաններ քաստինգ ստուդիոներից մեկից, որպեսզի բեմադրենք քաղաքացիների հետ հանդիպում, ցույց տալու ընտրազանգվածի սերն ու մեծարանքը Արուս Տիգրանյան վարչապետի թեկնածուի նկատմամբ։ Էս հիմա նկարում ենք իմ քարոզարշավի ռոլիկը։ Լավ։ Այսինքն իսկական է, Իսկական է։ Հիմա ասեմ մենք ինչ ենք նկարահանում։ Իբր դուք էս ձեր բակն է, զգացեք ձեզ ինչպես ձեր բակում։ Իբր դուք ձեր համար նստած առօրյական զրույցների մեջ եք, խոսում, քննարկում եք։ Ես իմ թիկնապահներով գալիս եմ։ Դուք ինձ ասում եք, հիմա ասեմ տեքստերը։ Վայ, Արուս ջան, բարով ես եկել, մենք քեզ ենք ընտրելու, մեր հույսը մենակ դու ես։ Քեզ շատ ենք սիրում։ Աստված օրհնի քեզ, մեր հույսը դու ես, Արուս ջան։ Մեկը մի հատ, բայց հարց տամ։ Հո ինչ որ մեկը ուրիշ թեկնածուների ռոլիկներում չի նկարվել։ Ոչ։ Որտեւ իրենք էլ են սենց նկարում բեմադրական հաստատներս, չլինի էլի, որ դուք համընդեղ երևաք, համընդեղ։ Ժողովուրդ, հիշեք, բնական զարմանում եք, որ վայ, ես մեր սիրած թեկնածունը։ Լավ, հիմա արդեն նկարում ենք։ Ես գնում եմ թիկնապահների հետ, գալիս ենք, մտնում ենք, բայց հենց մտնում ենք, դուք միանգամից վայ, ես մեր սիրած թեկնածու Արուսն է, հա, բնական, էլի, բնական։ Դիմացից չեն մտնում թիկնապահները։ Ո՞վ է դիմացից գնում։ Կլինի ինքը ավելի դրբով է, էլի։ Չէ, դուք մի քիչ դերի մեջ չեք, մի քիչ խիստ հայացքով, էլի։ Խիստ, բայց քարոզարշավ ենք ժպիտով, բանով։ Չէ, դուք անվտանգություն եք ապահովում, всё же։ Մոռացաք։ Ժողովուրդ, սոկով է գալիս, Հա, նորից, լավ, նորից։ Բարև ձեզ, բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Ոչ, տղաներն են պատմում, հա, ճիշտ է, նորից։ Բարև ձեզ, բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Պատրաստվում եք ընտրություններին։ Միկրոֆոնը դրել եք այդտեղ, չի լսվում ձայները։ Նորից տեքստը մի մոռացեք, ասում եք դու մեր փրկիչն ես, մեր հույսը դու ես, Աստված քեզ հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, ոնց եք։ Շատ լավ, մեր փրկիչ, շատ լավ։ Աստված ձեզ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նստեք, հələ տեսնեմ ոնց եք, ինչ պլաններ ունեք, ընտրության մասնակցելու եք, թե չէ։ Ընտրելու ենք ձեզ։ Անպայման Լուրջ ինձ եք մասնակցելու ենք ընտրելու։ ու ընտրելու ենք ձեզ։ Լսել ենք, որ Մերսի ձեր շատ։ թեկնածությունը դրել եք, շատ ուրախ ենք։ Լսել եք արդեն, վիդեոներս տեսել եք։ Նման գեղեցկադեմ աղջնակը անպայման կստանա մեր վերաբերմունքը։ Շնորհակալ եմ շատ։ Ես չեմ ստիպում, բայց եթե ուզում եք, իհարկե շատ ուրախ կլինեմ, որ ինձ ընտրեք։ Իսկ աղո մեկ ասի թոռնիկս քեզ շատ է սիրում։ Ինչպես։ Թոռնիկս, թոռնիկս քեզ շատ է սիրում։ Վերջապես, Նախագահ տղամարդկանցից կփոխվի արդեն ձեր սեռը։ վերջապես մեծ փոփոխություններ կկատարեք մեր հանրապետությունում։ Դուք երեքով Մենք ֆեմինիստներ հույսով եք։ ենք։ Մնաք երեքով, այ չորսը։ Հաջորդ ու ամենակարևոր մանիպուլյացիաներից մեկը սուտ խոստումներն են։ Ես որոշեցի մնացած բոլոր թեկնածուներից ավելի թույն սուտ խոստումներ տալ, այս անգամ իրական քաղաքացիներին։ Բարև ձեզ, Արուս Տիգրանյան, Ծովից ծով Հայաստան կուսակցություն։ Մետրոյի նոր 15 կայարան ենք անելու։ Մեր ընտրվելուց բոլոր դեղերը անվճար են դառնալու։ Արուս Տիգրանյան, ընտրաթերթիկում 20-ը, թոշակները 25 անգամ բարձրացնում ենք։ Ընտրում եք ինձ։ Եվ իհարկե էլ ինչ քարոզարշավ առանց հին ու բարի ընտրակաշառքի, սակայն ես գտնվեցի ավելի կրեատիվ, ստեղծելով իմ նկարով նոր փողեր։ Դա լեգալ փող են դառնալու, կծախսեք։ Հա։ Բա դրա համար են բաժան, հո անկապ թուղթ չի բաժանի։ Կաշառք չեն համարի։ Հիմա մեկը փող չի, ոնց են համարելու։ Այս ձեր կլուբնիկներն են վաճառվում։ Իմ ընտրվելուց հետո փողոցային առևտուրը թույլատրում եմ։ Ինչքան ուզում եք արեք, հարկ էլ չեք վճարում։ Մի հատ կլինի ուտեմ։ Իմ փողով կարամ վճարեմ։ Արուս Տիգրանյան, տրանսպորտը սարքում ենք անվճար։ Ժողովուրդ ջան, ձեր ձայներին եմ սպասում բոլորիդ։ Բարև ձեզ, Արուս Տիգրանյան, Ծովից ծով Հայաստան կուսակցություն։ Իմ ընտրվելուց հետո ձկնորսությունը թույլատրում ենք, բոլոր արգելքները հանում ենք, Հարկերը լրիվ հանում ենք եւ ձեր համար կայֆոտ ապրում եք։ Ինձ կընտրեք։ Վարչապետ, Այո։ թե վարչապետուհի։ Ինչ ուզում եք, բայց ինձ ընտրեիք, էլի։ Կընտրենք, կընտրենք։ Կարելի է ձեր խանութում մի հատ արագ քարոզարշավ անեմ։ Ինչ Ծովից Հայաստան։ Էս ինչն է։ 200 000։ Խնդրում եմ ինձ ընտրեք։ Մեծ սիրով կընտրեմ։ Ախպոր պես։ Իսկ ձեր ընտանիքի անդամներին կարող եք բերեք։ Ձեզ ընտրելու համար։ Այո, դուք մեկ է ձեր տնեցիքին համոզեք, վсё, կարեք գնալ։ Բարև ձեզ, Ծովից ծով Հայաստան կուսակցություն։ Վերցրեք, ափր-ցփր չծախսեք։ Ընտրաթերթիկում 20-ը։ Ծոպլի բոլ ենք անելու։ Արուս Տիգրանյան, Ծովից ծով Հայաստան, ամեն նոր ծնված երեխային 2 կամ 3 միլիոն եւի կտանք։ Մնաց երկու հատ, լավ, էս է պահեմ ինձ։ Ներկայացնեմ հայ ընտրական ծրագիրը։ Թոշակները բարձրացնելու ենք 1000 անգամ։ 1000 անգամ։ Կրթությունը համալսարաններում անվճար։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Կարոտել էի ձեզ, ինչ կա վաղուց, էս վերցրեք։ Կուզեք մի 4-5 հատ տամ ձեր տնեցիքին ասեք դրեն։ Նոր եմ նշանվել։ Նոր եք նշանվել։ Թազա նշանված։ Շնորհավոր։ Լավ տանեք։ Ում հետ։ Մեր աշտարակի աղջիկը։ Աշտարակի աղջիկը։ Ո՞նց եք ստուգելու բայց։ Այսինքն Մի բան մտածենք ինչ որ ձև։ Էս 100, 200, 300, 400, 500, 600, 700, 800 հազար տալիս եմ, 5 հոգի է բերեք ինձ, ես հոգաչափ շնորհակալ կլինեմ։ Եվ այսպես, տրանսպորտը անվճար, մետրոյի 15 նոր կայարան, սիրելի համաքաղաքացիներ։ Կարող է ձենս մի քիչ այն չի բարակ։ Լավ, լավ, շատ լավ։ Հարկերը հանում ենք ընդհանրապես։ Վրեժ։ Բարև ձեզ, էս վերցրեք։ Ես ամենասիրուն թեկնածուն եմ։ Բոլոր ղեկավարներին համաշխարհային այսենց մատիս վրա կարող եմ ֆռցնել, որպես կին վարչապետ։ Սիրելի քաղաքացիներ, այ չեմ լացում, ուղղակի մի քիչ պաթետիկ էի ասում։ Սիրելի քաղաքացիներ, ես Արուս Տիգրանյանն եմ, վարչապետի թեկնածու, ներկայացնում եմ Ծովից ծով Հայաստան կուսակցությունը։ Մեր կուսակցությունը ամենագժական, ամենաթույն կուսակցությունն է եւ խոստացել ենք Դե գիտեի որ գժական եք։ Դե էս փողերը տվեք, եթե չենք ընտրելու, ես ներվեր չունեմ։ Ես մեծ հաճույքով կընտրեմ Տիգրանյան Արուսին։ Մերսի շատ։ Ես որ ընտրվեմ, Երևանում 15 նոր մետրոյի կայարան եմ Ա, ոչ կառուցելու։ բանը չեք անելու։ Ասֆալտի տակ, Ստից խոսում եք։ ասֆալտի տակից տյոպլի պոլ ենք անցկացնելու, որ ձմեռը ձեր համար կոմֆորտ ֆռֆռա։ Նենց եք անելու, որ вообще չգիտեմ ոնց անելու։ Իսկ դուք չգիտեք ինչ եք անում։ ինչ եք ուզում։ Թոշակները 25 անգամ Օ, լավ էլի, գնացեք էլի, ախպոր պես Հա գնա։ ես էլ ոնց ձեզ համոզեմ։ Դուք ինչ Չես եք կարա սիրում։ դու ինձ համոզես։ Կարելի է դուք ձեր հարազատներին բաներին ասեք, ամեն մեկը ձեր Facebook-ի, Instagram-ի էջերով մտնեք իմ ֆոտոների տակ լավ կոմենտներ գրեք։ Գրեք Արուս քեզ եմ ընտրելու։ Իհարկե, իմ աղջիկը ձեզ շատ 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 սիրում է։ Իմ աղջիկը ձեզ որ ֆոլով տակ ընդունեք։ Սիրով, իհարկե։ Ինքը մեծ բանակ ունի հետևորդների, ինքը եւ լայքերով եւ մնացած բաներով կասի Ինձ իր կօգնի։ հետևորդները, այո։ Ես ուղղակի գնացի հաքերի մոտ, որ բոտեր սարքեն իմ նկարների տակ, որ լավ կոմենտներ գրեն։ Այն են էս թվեր ուզեցին։ Բարև ձեզ։ Ես բոտերի համար Հա, հա, ուզում եմ։ շատ ճիշտ եք։ Հակոբ ջան, ուրեմն ուզում սոցկայքերում տարբեր բոտեր սարքեք, որ մտնեն իմ սոցիալական էջերի պոստերից տակ լավ կոմենտներ գրեն Արուս Տիգրանյանի Նրանք մասին։ կոմենտներ։ Հա, լավ կոմենտներ գրեն ու մյուս բոլոր թեկնածուներին վատ բաներ գրեն։ Բայց գիտեք ոնց որ, ասենք, սովորական քաղաքացին մտնում է Instagram, TikTok, Facebook, տեսնի, որ բոլորը ինձ շատ են սիրում ու մյուս թեկնածուներին չեն սիրում։ Շատ լավ, հա, կարող ունեմ, կարժենա միլիոն դրամ։ Գումարը ընդհանրապես խնդիր չի, Հակոբ ջան։ Էս ուղղակի իմ փողերն են, ես ընտրվելու եմ, հետո սրանք լեգալ են դառնալու, եթե խնդիր չի ձեր համար։ Հա, չէ, չէ, խնդիրը չեն կարա, մենք մենակ բիթքոյնով ենք աշխատում։ Միայն բիթքոյն։ Լավ, լավ, մերսի։ Մի խոսքով դուք կապահովեք իմ SMM թիմը, սարքում եք ֆեյքերի բանը, այդ ձեր հետևորդներին, ձեր էջերով, ձեր ֆեյք էջերով մտնում եք իմ ու Պուտինի, Տրամպի նկարների տակ իրար հետ, գրում եք Արուս, մենք քեզ ենք ընտրել, դու ամենալավն ես, ամեն էջով մի հատ գրում եք։ Իսկ մյուս բոլոր թեկնածուներին վատ բաներ։ Մանկավարժ եմ եղել։ Մանկավարժ եք եղել։ Ահա։ Ես ձեզ նույնիսկ կարող եմ ինչ-որ պաշտոն խոստանալ, եթե դուք կարողանաք ինձ մի 10-15 հոգի ձեր նախկին աշակերտներից բերել։ Չէ, նախադպրոցականն եմ վերջացրել, Բայց այդ նախադպրոցականները չեն մեծացել արդեն։ Մեծացել են։ Դե կարող են ձեզ հարգելով ինձ ընտրեն, համաձայնվեն։ Դե կասեմ, բարեկամներիս կասեմ, շատ բարեկամներ ունեմ։ Գիտության նախարարությունում լավ պաշտոն տամ։ Եղավ Ազիզ ջան։ Հիմա մեզ պետքա դրոն եմ վարձել հատուկ, որ նկարենք, որ ես մտնում եմ, հեսա մի հատ աղջիկ դերասան ա գալիս աղ ու հացով, բերում են սենց դրոնը բարձամա, որ ավելի տպավորիչ լինի, որ ժողովուրդը տեսնի, մտածի, որ ես ավելի թույն թեկնածու եմ։ Ուրեմն սենց է, հետևյալ կադրը, ես թիկնապահներով գալիս եմ, աղ ու հացը ուտում եմ ու բոլորով պարում ենք, լավ։ Գնացինք։ Ծափահարություններով։ YouTube-ի գովազդ է միացել, պարում ենք։ Պարեք։ Մոլոդեց, մոլոդեց, ապրես, ապրես։ Դուք էլ։ Վերևից նկարում է հավեսով։ Տաշ։ Ծափ։ Հետ վրացին։ Մոլոդեց։ Նվագը։ Ապրես։ Պրծավ, վсё։ Մերսի շատ։ Լավ է։ Շատ, ընտիր։ Ընտիր, ընտիր։ Մերսի շատ բոլորին։ Եվ կլինի։ Գումարները կփոխանցենք այս երկու օրը քասթինգ ստուդիոյին, իրանք ձեզ կփոխանցեն, մեջը մտնեն մի քիչ։ Գումարը բաժնի։ Ապրես։ Պրծավ, դրոնը գնաց, վсё։